Ես տիրապետում եմ իմ ենթակաների գործունեությանը, այլ խնդիր է, որ դուք չեք տիրապետում, որ ես նման խորհրդական չունեմ։ Արշակ Օրդուխանյանը ձեր խորհրդական Ես նման խորհրդական չունեմ։ Չեք էլ ունեցել նման Կգնաք կճշտեք, պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը նման խորհրդական ունեցել է, թե ոչ, այնուհետև ձեր հարցը կկրկնեք։ Ես այլ բան ուղղակի ձեզ ավելորդ չեմ ուզում։ Պարոն Պապիկյան, եթե խաղաղություն է, այսինքն այդ օգոստոսի 8-ից եւ ինչպես ասում եք, սահմաններում խաղաղ է, Ալիևը ինչու է մերժում Երևան այցը Եվրոպական գագաթնաժողովին չմասնակցելու, որտեղ դա նշան կլիներ, որ ամեն դեպքում Հիմա այսինքն ուզում եք Ադրբեջանի նախագահի փոխարեն ես ձեր հարցին պատասխանեմ, ես չունեմ այդ պատասխանը։ Ես չունեմ այդ պատասխանը, ես նաև չգիտեմ պաշտոնական հրավերի եւ պաշտոնական մերժման մասին։ Շնորհակալ եմ։ Պարոն Պապիկյան, պաշտպանության բյուջեն ներողություն ըստ պայմանավորվածության հանրային հեռուստաընկերություն։ Պարոն Պապիկյան, զինված ուժերի բարեփոխման ընթացքից նոր համազգեստ ունենալու գործընթացը ինչ փուլում է, այդ մասով մանրամասն եթե կարող եք։ Գործընթացը իր բնականոն հունով գնում է։ Ես վերջերս նաև ամերիկյան իմ այցից հրապարակել էի որոշակի տեղեկատվություն դրա մասին։ Մենք ընթացիկ տարում սպասում ենք դաշտային համազգեստի առաջին փորձանմուշների, որը բավականին մի քանի հազար փորձանմուշի մասին էր, որը պիտի հետագայում արդեն անցնի զորային փորձարկում, դաշտային փորձարկում, որից հետո արդեն մենք կունենանք գնման գործընթաց եւ ամբողջ բանակի համազգեստի փոփոխություն։